Ամեն ինչ վերջանելու է շուտով։ Ամեն ինչ։ Հավատում եմ, որ ունի երջանիկ հույս։ Շուտով երկնքից Քրիստոս պիտի հայտնվի իր փառքով։ Ես դրան եմ սպասում։ Ես ոչ մեկին սպասելու կարիք չունեմ։ Կարիք չունեմ ոչ մեկին սպասելու։ Երկրագունդը տեսնելու կարիք չունեմ։ Մի բանը որ վառվելու է, դա տեսնելու կարիք պետք չի։ Մուսրն է վառում։ Ամբողջ երկրագունդը, մարդիկն էլ հետը պիտի վառվեն։ Մարդիկ մահ պիտի փնտրեն, պիտի չկարողանան ազատվել։ Դիակները աղբի պես պիտի լինի երկրի վրա կգա ժամանակ։ Գրված է Սուրբ Գրքի մեջ, սիրելիներ, ցավալի օրերը, ցավալի օրերը, սիրելիներ, պիտի գան այս երկրի վրա։ Այս օրերը սպասվում են։ Աղբի պես սուգ անել չկա։ Երկրագունդը որ 2 միլիարդ մարդ մեռնի, ո՞վ պիտի սուգ անի։ Աղբի պես պիտի լինեն երկրի վրա։ Այս սարսափելի բանը սպասում է երկրագունդը։ Նոյը քարոզում էր. ժողովուրդ, հարուստներ, մեծեր, պզտիկ, երեխեք, ջրհեղեղ ա լինելու։ Ասում են, ծեր ա, խելքը գցել ա, խոսում ա, այստեղ ինչ ջուր, ինչ բան։ Ինչ արհավիրքներ ա լինում։ Էգուց որ սկսվավ այդ բաները, այդ կրակով վառվելը, ո՞ւր ես փախնելու դու։ Ո՞ր երկիրը փախնես, որ փրկվես։ Մինակ Հիսուսի մեջն ա տեղը։ Մինակ Հիսուսի երջանիկ հույսի մեջ ապրելն ա տեղը։ Ուրիշ տեղ ապրել չի կարելի։ Երջանիկ հույսը Քրիստոսի մեջ ապրելն ա։ Ապահով հավիտենական։ Տապանը մտնելն ա, այսօրվա տապանը Քրիստոս անձն ա։ Մտար տապան, ջրհեղեղը քեզ վնաս չի անի։ Մտար Քրիստոսի մեջ։ Ասում են, սպասել են երջանիկ հույսին։ Մարդը սպասում է Հիսուսին։ Սպասում է երկնային հարսանիքին կանչվել անա։ Կանչել է իրան երկնային հարսանիքին, հասկանում եք դա։ Այդպիսի ուրախության ա կանչել քեզ, քեզ տոմս ա տվել, իր Սուրբ Հոգին դրել ա քո մեջ, որ դու հավատաս հարսանիք ա լինելու։ Հələ հիշիր քո այն օրը, որ Սուրբ Հոգով մկրտվար։ Այտենց ուրախություն ո՞վ ա տվել քեզ։ Այդ ուրախությունից մարդը մեռնել կուզի Քրիստոսի համար։ Այդ ուրախությունը անպատմելի ուրախություն ա, անբացատրելի երջանկություն ա, որ մարդը հոգու աշխարհում զգում ա երկնքի ուրախությունը, Քրիստոսի ուրախությունը, Քրիստոսին սպասում ա նա, նա գիտի, իր Հիսուս շուտով գալու ա, եւ երկնային հարսանիքին հրավիրված ա նա։ Եթե Քրիստոսի մեջ չլնես, այդ համարների զույգ գրած, եւ մենք ճանչցանք, հավատացինք, ճանչցանք այն սերը, որ Աստված մեզ վրա ունի։ Աստված սեր է։ Ան որ սիրո մեջ բնակվի, Աստծո մեջ բնակվի, ինքն էլ Աստծո մեջ։ Աստված իրա մեջ, ինքն էլ Աստծո մեջ։ Սա է երջանիկ հույսի գրավականը։ Մենք չպիտի հա մեղք գործենք, խոստովանենք, հա մեղք գործենք, խոստովանենք։ Մեղք ենք, ազատվել ա պետք։ Քրիստոս եկել աշխարհ, քեզ Սուրբ Հոգի ա տվել, որ այդ Սուրբ Հոգին բացի քեզ մեղքից հանի, հին մարդից հանի, քո վրա հագցնի Քրիստոս, դու Քրիստոսի մեջ ապրես եւ սպասես այդ երջանիկ հույսին, Աստծու եւ Քրիստոսի այդ փառավոր հայտնության։ Դու պատկերացնում ես այդ գեղեցիկ օրը ինչպիսի։ Ես կուզեի բոլորդ այդ հույսով ապրեք։ Եթե այդ հույսով ապրենք, հաստատ կմաքրվենք, ինչպես նա մաքուր է։ Ես համոզված եմ դրանով։ Դա ասում Աստված, դա մարդը չի ասում։ Դա գրել է Քրիստոս իր Սուրբ Հոգով։ Մարդիկ գրիչ են եղել եւ գրել են։